Ներքին գործերի նախարարություն ստեղծելով պետությունը նպատակ ունի ներքին անվտանգային միջավայրը դարձնել ավելի կառավարելի, իսկ համակարգում ծառայության անցնելը ավելի գրավիչ, շեշտում է ազգային ժողովի պաշտպանության եւ ավտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Ազգային ժողովում ներքին գործերի նախարարության ստեղծումը քաղաքացիական վերահսկողության կարևորությունը թեմայով լսումներն են։ Կսահմանվեն ներքին գործերի նախարարության հստակ գործառույթները, կներդրվի կադրային պատրաստման նոր համակարգ։ Ներքին գործերի նախարարությունը փաստորեն կդառնա ոլորտային ներքին քաղաքականություն մշակող մարմին։ Արտարադատության նախարար Կարեն Անդրեասյանը շեշտում է, ներքին գործերի նախարարությունը ոչ թե վերաստեղծում են, այլ նոր նախարարություն են ստեղծում, որը շատ կարևոր քայլ է մեր երկրի իրավապահ համակարգի համար։ Խոստովանում է, ձգձգվել է այս պրոցեսը, բայց եւ վստահեցնում է, այդ ձգձգումը չի ուշացնի այն երազանքներն ու ցանկությունները, որ դրել են հայեցակարգի հիմքում։ Մենք զրոյից չենք ստեղծելու նախարարություն, մենք վերցնելու ենք արտակարգ իրավիճակների նախարարության հենքը եւ ամբողջ գաղտնիքը այս ամիսների նաև աշխատանքի այն էր, որ այնպիսի մի մոդել առաջարկենք, որը լրացուցիչ ծախսեր, լրացուցիչ բեռ չդնի պետության վրա, զրոյից չհավաքի մի նոր կառույց, այլ եղած ոստիկանության արդեն մեծ ներուժը համակցվի եղած քաղաքական մարմիններից մեկի հետ, եւ մենք կարողանանք միասին ստեղծել մի նոր հետաքրքիր կառույց։ Ըստ նախարարի պարզաբանման մտադիր չեն ավտոմատ կերպով արտակարգ իրավիճակների նախարարությունը ներքին գործերի նախարարություն դարձնել։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանն ընդգծում է, ներքին անվտանգության հարցերը չեն կարող որևէ երկրում անջատ դիտարկվել արտաքին անվտանգության մարտահրավերներից։ Շեշտում, ոստիկանությունն իր գործնեությունն իրականացնելիս պետք է զերծ լինի քաղաքական միջամտությունից։ Եվրոպական ու հետ խորհրդային տարածքի համադրելի ավելի քան 30 երկրների փորձի ուսումնասիրությամբ մենք չենք գտել մի փորձ, որտեղ ոստիկանությունը ենթակա չլինի քաղաքացիական որևէ նախարարության։ Կարծում է, ներքին գործերի նախարարության ձևավորման քայլերի ու փուլերի մանրակրկիտ պլանավորումը եւ իրագործումը ամենամեծ մարտահրավերն է լինելու, որովհետեւ սա ամենալայնածավալ վերակազմակերպումն է։ Ստեղծվելիք ներքին գործերի նախարարության կազմում միավորվելու է 3 կառույց՝ ոստիկանությունը, փրկարար ծառայությունը եւ միգրացիոն ծառայությունը։ Մանրամասնում է արտարադատության նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը։ Ընդ որում, բոլոր միավորվող կառույցների գնումներով կենտրոնացված կերպով զբաղվելու է ներքին գործերի նախարարությունը։ Ոստիկանության պետը եւ փրկարար ծառայության պետը համատեղելու են ներքին գործերի նախարարի տեղակալների պաշտոնները։ Ոստիկանության պետին այս դեպքում արդեն նախարարի տեղակալի պաշտոնը համատեղող անձին նշանակելու է վարչապետը համապատասխան նախարարի առաջարկությամբ, որպիսի նաեւ կապը չխզվի քաղաքականություն մշակողի եւ քաղաքականություն իրականացնողի միջեւ։ Նույն մոտեցումն է բնականաբար փրկարար ծառայության դեպքում։ Ոստիկանության ծառայության գլխավոր պաշտոնների նշանակելու է ներքին գործերի նախարարը, ավագ եւ միջին խմբի պաշտոնները, որը կազմում է շուրջ 60%-ը, նշանակելու է ոստիկանապետը։ Նախատեսվում է ոստիկանության զորքերի եւ պետական պահպանության գլխավոր վարչության հենքին վրա ձևավորել ազգային գվարդիա, որը մարզերում եւս կունենա ստորաբաժանումներ։ Ստեղծվելիք ազգային գվարդիային նախատեսվում է վերապահել հասարակական կարգի պահպանության եւ հասարակական անվտանգության ապահովումը, պետական մարմինների եւ կազմակերպությունների շենքերի եւ շինությունների, ինչպես նաեւ կարեւորագույն նշանակության օբյեկտների անվտանգության ապահովումը, բարձրաստիճան պաշտոնատար անձանց, պետական արարողակարգով նախատեսված պատվիրակությունների անվտանգության ապահովման աջակցելը, ձերբակալված և կալանավորված անձանց ուղեկցումը, ռազմական և արտակարգ դրության իրավական ռեժիմի ապահովմանը մասնակցությունը, ինչպես նաև մասնակցությունը հատուկ պլաններով նախատեսված և հակաապեկշական միջոցառումների իրականացմանը։ Ծառայության գրավչության ապահովման և համակարգը կոռուպցիոն ռիսկերի ձեռս պահելու համար ընդգծեց ոստիկանության ծառայողների աշխատավարձերի բարձրացման և սոցիալական երաշխիքների ընդլայնումը նախատեսվում։ Պետք է փաստել, որ նոր ձևավորվող բարեկային ծառայության Երևան քաղաքի և Լոռու ու Շիրակի մարզերի ստորաբաժանումների ծառայողներն արդեն իսկ ստանում են բարձրացված չափերով աշխատավարձեր։ Ողջ Հանրապետությունում բարեկային ծառայության ներդրումից հետո նախատեսում ենք աշխատանքներ իրականացնել բարեկային ծառայողների և ոստիկանության մյուս ծառայողների աշխատավարձերի աստիճանական համարտեցման ուղղությամբ։ Տեղեկացնեմ նաև, որ հարցի հետ կապված ոստիկանության կողմից արդեն իսկ իրականացվել են համապատասխան ֆինանսական վերլուծություններ, այդ թվում տնտեսապես զարգացած մի շարք երկրներում ոստիկանների աշխատանքի վարձատրության չափը սահմանելու եղանակի և կարգի ուսումնասիրությամբ։
Կառավարությունը պլանավորում է ստեղծել առանձին արտաքին հետախուզական մարմին, իսկ ներքին գործերի նախարարը հնարավորություն կունենա ներգրավել անվտանգության խորհրդում քաղաքականության մշակման գործընթացում, նշեց անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ազգային ժողովի մեր քաղաքական թիմի հետ լայնացավալ երեք ուղղությամբ բարեփոխումներ են իրականացնում։ Դրանցից մեկը ոստիկանության բարեփոխումներն են, մյուսը պաշտպանության նախարարության և զինված ուժերի բարեփոխումներն են, և այս համատեքստում մենք նաև այս բարեփոխումների համատեքստում պլանավորում ենք ստեղծել առանձին արտաքին հետախուզական մարմին, և անվտանգության խորհրդի գրասենյակը արդեն գործընկերների հետ քննարկումներ է սկսել այս նոր կառույցի ձևավորմանը։ Խորհրդարանական լուսումներին մասնակցում էին նաև միջազգային փորձագետներ, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ, որոնք աջակցել են նախագծի ստեղծմանը։ Արդարադատության նախարարությունը նախատեսում է 10-օրյա ժամկետում առաջարկների հիման վրա կատարել օրենսդրական փաթեթի լրամշակում, իսկ սեպտեմբերին այն դնել ազգային ժողովի քննարկմանը։ Իրինամ Կրչյան, Արման Թովմասյան, Լուրեր։